Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Երեկ երեկոյան կառավարությունը դռնփակ նիստում հաստատեց միջնաժամկետ ծախսերի ծրագիրը 2020-22 թվականների, և կարող ենք մի քանի արձանագրում անել, որ այդ քննարկման շրջանակներում որոշում կայացրվեց, որ 2020 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետությունում 10%-ով կբարձրանան կենսաթոշակները։ Նաև մենք գիտենք, որ սեպտեմբերի 1-ից բարձրանալու են ուսուցիչների աշխատավարձերը, ինչպես նաև որոշում կայացվեց, ինչի մասին մենք նախորդիվ նաև հայտարարել էինք, որ մենք կփորձենք միանգամից մեկ ծրագրի շրջանակում լուծել 1988 թվականի երկրաշարժի արդյունքում բնակարան կորցրած այն քաղաքացիների բնակարանային խնդիրները, որոնց նկատմամբ պետության ունեցած պարտավորությունները դեյուրե այս պահին արձանագրված են։ Այդ նպատակով կհատկացվի 3 միլիարդ դրամ, և ինչ վերաբերում է ծրագրի մանրամասներին, հարցի լուծման մեթոդաբանությանը, դրանք նաև հետագա քննարկումների ընթացքում կհստակեցվեն։ Հունիսի 1-ից արդեն զինվորականների աշխատավարձերը բարձրացել են, ինչը նշանակում է, որ նրանք արդեն ստանում են այդ բարձրացված աշխատավարձերը, և հաջորդ ավելի կարևոր խնդիր քննարկվեց երեկ, պարոն Խաչատրյան, դուք բացակայեց էիք, բայց ես հույս ունեմ, որ ձեզ փոխանցել են տեղեկատվությունը։ Մեր հիմնական խնդիրը հիմա ունենալ բարձր տնտեսական աճի ցուցանիշների, ներառական տնտեսական աճի ցուցանիշների հասնելու կոնկրետ ճանապարհային քարտեզ, և ինչպես կառավարության ծրագրում և իմ քայլը դաշինքի ծրագրում է դա արձանագրված, այդ խնդրի լուծման հիմնական միջոցը մենք տեսնում ենք վերամշակող արդյունաբերության զարգացման, տեխնոլոգիական արդյունաբերության զարգացման և զբոսաշրջության զարգացման ուղություններով, և որպես այդ գործողությունների, դրան ուղված գործողությունների հերթական հանգրվան, մենք մեր այցի շրջանակում էլ Վիետնամ և Սինգապուր կատարած այդ թեմաներով քննարկում ունեցել ենք։ Այս պահին կարծում եմ, որ մենք պետք է ստեղծենք մի աշխատանքային շրջանակ, որը կներառի վերամշակող արդյունաբերության ոլորտի ձեռնարկություններին, ընդ որում ուզում եմ ասել, որ խոսքը առանձնահատուկ այն ձեռնարկությունների մասին է, որոնք այսպես ասած հումքից ստանում են վերջնական արտադրանք։ Եկեք պայմանավորվենք, որ դուք այս ընկերությունների հետ աշխատանքային շրջանակի ձևավորման նողված քայլերը կսկսեք, և մենք մինչև օգոստոսի 20-ը այդ ընկերությունների ներկայացուցիչների հետ կունենանք աշխատանքային հանդիպում և քննարկում, թե ինչ քայլեր ունի կառավարությունը անելու մշակող արդյունաբերությանը աջակցելու և արտահանմանը միտված նրանց գործունեությունը խթանելու ուղղությամբ։ Նկատի ունեմ, մինչև օգոստոսի 20-ը դուք աշխատանքային կարգով քննարկումներ ունեցեք, մինչև հիմա տարբեր ֆորմատներում եղել են այդ քննարկումները, կան առաջարկներ, որոնց հետ կապված մենք մեր վերաբերմունքը պետք է մինչև սեպտեմբեր հստակեցնենք, օգոստոսի 20-ի կողմերը եկեք պայմանավորվենք, որ հանդիպում կունենանք և